Պարոն Սահակյան, 99 թվականից արդեն 13 տարի է անցել։ Ինչ գնահատական կտաք այսօր դեպքերին, ուր են հասել բացահայտումները եւ կբացահայտվի արդյոք 13 տարի անց գործը։ Ժամանակի մեջ պետք չի հուսախաբության գնալ, որ շատ շուտ կբացահայտվի, բայց համոզված ենք ինչ որ մի պահի բացահայտվելու։ Իսկ այն տեսակետները, որ հոկտեմբերի 27-ը դա աշխարհաքաղաքական ինչ որ դրդապատճառներ է ունեցել, դուք այս մասին ինչ կասեք։ Համոզումս հենց դա էր, որովհետև դեռ բարձրացվեց իշխանության վրա, հիմնական գործիչների վրա, եւ դա է պատճառը, որ ամեն տարի էլ նույնն եմ ասում, որ նրանք, ովքեր ոճրագործ էին, նրանք ընդամենը գործիքներ էին։ Աշխարհը մեծ է եւ հարվածներ սպասելի կարող է լինել, բայց այսօր ավելի գնալով ավելի ենք ամրանում, ինչքան ամրանանք, այնքան հնարավոր կլինի նաև տեսնել, թե ովքեր են մեր իրական թշնամիները։